Ինչու է սարդանանսին թաքնվում մութ անկյուններում։ Աֆրիկական հեքիաթ։ Մի անգամ երկրում սով էր։ Սարդանանսի ընտանիքը իր հողակտորն ուներ և ուտելիքի պակասություն չէր զգում։ Բայց հենց միայն այն մտքից, որ սով է, Անանսին շատ ագահացավ։ Նա սկսեց մտածել, թե ինչպես անի, որ բերքի մեծ մասը իրեն հասնի։ Եվ ահա նա դիմեց խորամանկության։ Նա իր կնոջը Ասոյին ասաց։ Ասաց, թե ինքը հիվանդացել է և ուզում է գնալ կախարդի մոտ խորհրդի։ Նա գնաց ու մինչև ուշ գիշեր չերևաց։ Իսկ երբ տուն վերադարձավ, կնոջն ասաց. «Իբր ինքը շատ հիվանդ է, որ իր բանը բուրդ է. Իբր կախարդն ասել է, թե ինքը Անանսին շուտով մեռնելու է. Եվ իրեն Անանսին պետք է թաղեն իր հողակտորի ամենահեռավոր անկյունում, Յամսի բոստանի մեջ». Այդ բոթը Անանսի ամբողջ ընտանիքին, կնոջը Ասոյին և որդիներին, կվակու տսինին և ինտիկումային մեծ վիշտ պատճառեցին։ Բայց կախարդի ասած դրանով չէր վերջանում։ Ասոն Անանսի տապանի մեջ պետք է դներ սանդ և սանդակոտ, ափսե, գդալ և խոհանոցային տարբեր ամաններ, որպեսզի Անանսին կարողանար իր մասին հոգալ նաև հանդերձյալ աշխարում։ Մի քանի օր հետո Անանսին պարկեց ու ձևացավ մահացած։ Նրա կինը Ասոն նրան թաղեց իր պահանջած տեղը, Յամսի բոստանի մեջ, և հետը դրեց այն բոլորը, ինչ որ Անանսին խնդրել էր։ Բայց հենց որ մութը ընկավ, Անանսին գերեզմանից դուրս եկավ։ Ամենալավ Յամսերից մի քանի պալար հանեց, եփեց ու կերավ։ Այնքան կերավ, որ քիչ մնաց տրակվեր, ապա նորից մտավ իր գերեզմանը։ Եվ այսպես ամեն գիշեր։ Ասոն և իր որդիները սկսեցին նկատել, որ ինչ-որ մեկը իրենց բոստանից գողանում է ամենալավ Յամսը, եգիպտացորենը և մանիկոնը։ Նրանք որոշեցին բռնել գողին։ Կպչուն խեժից նրանք մի մարդանման խրտվիլակ պատրաստեցին և կանգնեցրին Յամսի բոստանում։ Այդ գիշեր Սարդանանսին դարձյալ դուրս եկավ իր գերեզմանից, որ Յամս ուտի, և լուսնյակի լույսի տակ մարդկային կերպարանք տեսավ։ «Ինչու ես կանգնել իմ բոստանում?» հարցրեց Անանսին։ Խեժե մարդը ոչինչ չպատասխանեց։ «Եթե չհեռանաս, ես քեզ կծեծեմ», ասաց Անանսին։ Կերպարանքը դարձյալ լուռ էր։ «Եթե իսկույն չհեռանաս, ես քո հաշիվը կմաքրեմ», բղավեց Անանսին։ Բայց պատասխան չլսվեց։ Խեժից պատրաստված մարդուկը տեղից չշարժվեց։ Անանսին բարկացավ և կորցրեց իրեն։ Նա աջ ձեռքը թափահարեց և ուժեղ հարվածեց մարդուկին։ Ձեռքը ամուր կպավ խեժին։ Անանսին ոչ մի կերպ չկարողացավ ձեռքը ազատել։ «Աջ ձեռքս բաց թող», ասաց Անանսին։ «Դու ինձ բոլորովին համբերությունից անում ես»։ Բայց մարդուկը նրա ձեռքը բաց չթողեց։ «Դու դեռ իմ ուժը չես տեսել», բարկացած ասաց Անանսին։ «Իմ ձախ ձեռքը աջից ուժեղ է, ուզում ես փորձեմ»։ Առանց պատասխանի սպասելու Անանսին ձախ ձեռքով ուժեղ հարվածեց մարդուկին։ Հիմա արդեն նրա երկու ձեռքն էլ ծեփվեցին խեժին։ «Ողորմելի Անասուն», բղավեց Անանսին։ «Նույնիսկ չես էլ լսում ինձ. իսկույն ինձ բաց թող և հեռացիր այստեղից, թե չէ այնպես կծեծեմ, որ ամբողջ կյանքումդ չմոռանաս. երբևէ լսել ես իմ աջ ոտքի մասին»։ Մարդուկը լռում էր, և Անանսին աջ ոտքով խփեց նրան, և իհարկե աջ ոտքը նույնպես կպավ խեժին։ «Օ՜հ, երևում է դա քեզ դուր եկավ, այո», բղավեց Սարդանանսին։ «Որ այդպես է, ձախն էլ ճաշակիր»։ Եվ որքան ուժ ուներ, ձախ ոտքով հարվածեց մարդուկին։ Հիմա արդեն Անանս ու ձեռքերն ու ոտքերը ամուր, շատ ամուր կպել էին խեժե մարդուկին։ «Չէ, երևում է, որ շատ համառն ես», ասաց Անանսին։ «Երևի իմ գլխի մասին լսած չկաս»։ Եվ նա մարդուկին հարվածեց գլխով։ Անանսի գլուխը նույնպես կպավ խեժե մարդուկին։ «Իսկ հիմա ես քեզ ցույց եմ տալիս,
փրկվելու վերջին հնարավորությունը, ջղայնացած ասաց Անանսին։ Եթե դու հիմա առանց աղմուկի հեռանաս այստեղից, ցեղի առաջնորդին չեմ բողոքի։ Իսկ եթե չհեռանաս, ես քեզ այնպես կսեղմեմ, որ քանի դեռ ողջ ես, չես մոռանա։ Մարդուկը շարունակում էր լռել։ Անանսին խորը շունչ քաշեց եւ որքան ուժ ուներ, սեղմեց մարդուկին։ Հիմա արդեն Անանսին այնպես ամուր կպավ խեժե մարդուկին, որ այլևս չէր կարողանում շարժվել։ Առավոտյան, երբ Ասոն կվակ ուտսինը եւ Ինտիկուման բանջարանոց եկան, տեսան մարդուկին ամուր ծեփված Անանսին։ Նրանք ամեն ինչ հասկացան։ Անանսին պոկեցին խեժե մարդուկից եւ տարան գյուղ, որ առաջնորդը դատի նրան։ Խեժոտված Անանսին տեսնողները ծիծաղում էին եւ ծաղրական երգեր երգում նրա վրա։ Անանսին ամոթից քիչ էր մնում, մեռներ եւ դեմքը ծածկում էր լայնեզեր գլխարկով։ Իսկ երբ Ասոն կվակ ուտսինը եւ Ինտիկուման աղբյուրի մոտ կանգ առան ջուր խմելու, Անանսին նրանց ձեռքից պոկվեց եւ փախավ։ Նա վազեց ու մտավ մոտակա խրճիթը։ Պատով բարձրացավ առաստաղը, սողալով մտավ փայտամածի տակ եւ թաքնվեց ամենամութ անկյունում։ Այդ օրվանից սարդ Անանսին չի կարողանում մարդկանց աչքին երևալ, որովհետեւ մարդիկ նրան ծաղրում են, որի համար էլ նա թաքնվում է ամենամութ անկյուններում։